Այս շաբաթ օրը նոյեմբերի 24-ին ժամը 10:00-ից որոշել ենք մեծ երթ անենք Երևան քաղաքով եւ բոլորի հրավիրում եմ այդ շաբաթ օրով մասնակցել այդ համաերևանյան երթին։ Երթը լինելու է անսովոր, մոտավորապես այնպիսին, ինչպիսի երթեր մենք անում ենք հեղափոխության օրերին, այսինքն սկսելու ենք նոր-նորքից եւ ըստ էության Երևան քաղաքի բազմաթիվ փողոցներով ենք անցնելու, փորձելու ենք լինել բոլոր կամ առնվազն վարչական շրջանների մեծ մասում կփորձենք լինենք բոլորում, այդ մի հատ ֆիզիկական նաև վիճակի հետ կապված խնդիր է, եւ ես հույս ունեմ, որ մենք այդ օրը իրար հետ լավ կքայլենք եւ վերջո հեղափոխության այս փուլը արժևորելու, նշանավորելու եւ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացու հաղթանակը եւս մեկ անգամ ազդարարելու։ Եվ ուրեմն նոյեմբերի 24-ին, այսինքն առաջիկա շաբաթ օրը ժամը 10:00-ին ուղիղ ես կսկսեմ քայլել նոր-նորքից ռազմական ինստիտուտի դիմացի այդ գիտեք հայտնի մարտական հետևակի մարտական մեքենան, դրա դիմացի մայթից կսկսենք քայլել դեպի արդեն մասիվներով կիջնենք ներքև և կհասնենք հետո Քանաքեր Զեյթուն, Կոմիտաս եւ այնտեղի շարունակությունը կտեսնենք։ Էնպես որ սպասում եմ բոլոր նրանց, ովքեր իրենց մեջ քայլելու մեծ ուժ են զգում, եւ իհարկե սա շատ լավ առիթ է, որպեսզի նաեւ ձեզ տեսնեմ նորից, շփվենք մի քիչ, ինչքան քայլերթը թույլ կտա, որովհետեւ անկեղծ ասած կարոտել եմ բոլորիդ։